Այո, Փաշյան Աշոտը կռվեր է, ոչ թե ծառայեր է։ Ես գիտեմ էդի, լրիվ գիտեմ։ Ուրիշ թագավորների երեխեքը ոչ մեկ չի ծառայել։ Ասա, հիմի որ Որ փեշերի տակ պահկված են։ Հելերեն ուզում են վարչապետ դառնան, որ մեկ երեխենա ծառայ է։ Ոչ մեկը, ո՞վ է ծառայել, ինչ ծառայել։ Փաշյանը հոգի է տալիս մեր։ Չէ, Փաշյանի տղեն ծառայել է, ես գիտեմ։ Կոնկրետ դուք ում համար եք։ Ես եկել եմ մեր երեխի համար։ Ձեր թոռնիկն է։ Թոռնիկն է։ Բացի ծառայել, նա կռվել է։ Գորիսում է ծառայում։ Խնդրում ենք շատ չէ, մի 3 ամիս էլ էդ բոլոր երեխեքին հասնի։ Մենք խնդրում ենք, որ վարչապետը մեր ձայնը լսի, ճիշտ որոշում կայացնի։ Այդ ձեր պահանջը չիրականանա, էլի ձեր ձայնը տալու եք Փաշյանին։ Մեր ձայնը տալիս ենք Փաշյանին։ Այսինքն կապ չունի ձեր պահանջը։ Կապ չունի, կիչացնի, չի չացնի։ Եթե հարցի լուծում չտաս, հարցի լուծումը չեմ էլ գնալու, ոչ մեկը չեմ թողալու իմ ազգը գնան։ Չեմ թողալու գնան։ Լավ է։ Ամեն ինչն էլ կլինի, լավ կլինի։ Եթե հարցի լուծում չտան երեխեքին, ոչ մի ընտրություն ես չեմ գնալու։ Ինչ է, գնամ ինչ ընտրեմ, որ ինչ ընտրեմ, որ անարդարություն ա, իմ երեխեն ծառայի, մյուսը չծառայի, ոչ։ Հարազատ ջան, լավ կլինի։ Սուս, սուս։ Չեմ վախում ես, ինչ եմ անում։ Չէ, ճիշտ եմ։ Ինչով է պայմանավորված, որ օրինակ ուզում եք լռեցնել։ Հիմա օրինակ մարդիկ կային, ասում էին սա նախընտրական քայլ էր։ Հիմա մարդ ասում է, եթե չանեն, չեմ ընտրել։ Այ մարդ, ընտրական բանը, քայլ ո՞րն է։ Երեխեքի համար ենք եկել, ուրիշ բան համար մենք չենք եկել։ Բայց ինչ որ մնում է, ում կընտրենք, ում չենք ընտրի։ Մենք էլի վարչապետին, մեր վարչապետին։ Նրանցից ինչ օգուտ ենք տեսել մինչև հիմա։ Ոչ մի օգուտ չենք տեսել, բացի վնասից։ Այդքան բան, քուր ջան։ Ես ձեզանից գոհ շնորհակալ եմ։ Թող օգնել մի 3 ամիս էլ որ իջնի, բոլոր երեխեքը կուրախանան։ Էսի արդեն մեր Փաշինյանը մեր թագավորը կլինի։ Էլի որ չլինի էլ, էլի մեր թագավորն է։